Кристаллайн, Амовджур, Патмаканах Пюриц. Պարոսյան, ներողություն կասեք, ինչ է կատարվում, հասկանում եմ, որ սպայն զբաղված եք, բայց որպիսի նաև հեռուստա դիտողներին պարզլին։ Եկել են խուզարկություն անելու, սանկցիային ծանոթացել խուզարկության որոշման, խնդիրը վերաբերում են հայտնի տեսագրությանը, որ Արամը Մուրացկաններին փող է բաժանում ձմեռը։ Էսա։ Ինչ են փնտրում։ Ուշակներ են փնտրում հավաքի մասնակիցների։ Ծավալիա, բայց այսպես էլ այդքան։ Իսկ խուզարկություն ովքեր են իրականացնում, այսինքն իրավապահ մարմինների կողմից է խուզարկություն իրականացվում։ Քրեական հետախուզության վարձությունն է ոստիկանության, բայց նաև քնչական կոմիտեն, Երևան քաղաքի վարձությունը։ Գործի հետ կապված ինչ կարող եք ասել։ Ավելյալ կտանք մեկնաբանություններ։ Դե այդտեղ գործ չկա, ինչ ասեմ, Մուրացկանին փող բոլորս տալիս եք միշտ։ Դուք ասել ես ինձ խոչընդոտում։ Քաղաքական գործողությունը կատարում, բայց դուք ասել եք դուր խոսա։ Քաղաքի վարչապետներից են։ ՎԿ-ական դենա։ Մոտը չի ՎԿ-ական։ Բայց մոտը չի, չես կարեն ասես։ Դու երբ որ ՎԿ-ականը կոմոդ կլինի, նոր կկարողանաս դու ես քաղաքացին որպես լրագրող, նայ Քանը դուք եք եղել ՎԿ-ական։ Տեսա որ կարտեն։ ՎԿ-ականը չտեսնես։ Հեսա կարտեն։ Ահա որ ենք մի։ Դու կարտացի։ Չէ, չեմ կարտա։ Դե բա կարտա, կախած է կարտա։ Ես բնականի բնակի չես։ Հա։ Ես բնականի բնակի չես։ Դու ես բնականի բնակի չես։ Ես քենի չեմ եկել խուզարկության դատարանի որոշում ունեմ։ Քեզ չպետք է ներկայանա։ Չներկայանաս կուրաժի չեմ ես։ Երբ որ կներկայանա, կարիքս բնականի ֆիրոշը կարող ներկայացնեմ։ ՎԿ-ականը ունի գույն մարդը չես որ իրա պետք է ներկայացնեմ։ Դու դուրս ես հանում, չէ՞ մենք։ Հա։ Դե դրա համար ասում եմ ներկայացի, ով ես չես ներկայանում։ Եթե ներկայանով դու հիմա կարող ասես։ Մի պահեք այդ կամերան, դե լենք եմ տարել։ Երևան ջան, ասա ոնց կանեի, դես կա։ Դե։ Պարոն Վարուսյան, ինձ ձեր ցույց են տվել ՎԿ-ական։ Պարոն Վարուսյան, ձեզ ցույց են տվել ՎԿ-ականներ։ Ձեզ ցույց են տվել։ Ցույց են տվել, ուղղակի ես ճանաչում եմ քնիչին դեմքով, այդքան մնացածը այսպես ու ունենք նաև դատարանի անպատասխան որոշում։ Պատշաճ կերպով չեն ներկայացել։ Դե, դա բարդ ասել ներկայացել են թե չէ։ Ամեն դեպքում ճիշտ ասած որոշումը ցանցացեք ուզարկությունը սկսենք, այո։ Այդ դեպքում ճիշտ են գործողություն են կարող։